Ողջույն, Սիվիլնետի տաղավարում այսօր հյուրընկալել եմ Հայաստանում ԱՄՆ դեսպան Լին Թրեյսին։ Շնորհակալ եմ տիկին դեսպան մեզ հյուրընկալելու համար։ Բարև ձեզ։ Հայ-ամերիկյան հարաբերությունները տիկին դեսպան բավական խորն են և բավական լայն են։ Սկզբից մենք կանդրադառնանք ընդհանուր այնուհետև կգնանք դեպի առանձին հարցեր։ Արդեն 1 տարի է, ինչ Հայաստանը ունի նոր խորհրդարան արտահերթ ընտրություններից հետո, և արդեն տարի ու կես է, ինչ նոր իշխանություններ։ Եվ Հայաստանը անցնում է բավականին բարդ ներքին տրանսֆորմացիաների, ներքին փոփոխությունների և ռեֆորմների միջով։ Ինչպես եք դուք գնահատում, ինչպես է ԱՄՆ-ն գնահատում այդ ռեֆորմները, արդյոք դրանք հաջողված են։ Well, we're very happy, of course, with the state of Իհարկե, հայ-ամերիկյան հարաբերությունների մակարդակը մեզ համար շատ գոհացնող է։ Ավանդաբար դրանք շատ լավ են եղել։ Ուրախալի է նշել, որ վերջին 1.5 տարիների ընթացքում նոր հնարավորություններ են առաջ եկել այս նոր կառավարության հետ։ Եվ ես ուրախությամբ ուզում եմ նշել, որ կարողացել ենք հասնել նրան, որ 2019 թվականին 2018-ի համեմատ 40%-ով ավելացել է ամերիկյան աջակցությունը Հայաստանին, և նպատակ ունենք դա ուղղելու կառավարության բարեփոխումների աջակցությանը։ Կցանկանայի ընդգծել այն հիմնական ուղղությունները, որոնց վրա կենտրոնացնում ենք մեր ուշադրությունը, ուղղություններ, որտեղ կառավարության կողմից արագ քայլեր են ձեռնարկվում։ Մասնավորապես արդարադատության ոլորտը, որտեղ մենք աշխատում ենք կառավարության հակակոռուպցիոն ջանքերին աջակցելու ուղղությամբ, մասնավորապես հակակոռուպցիոն դատարանների և հակակոռուպցիոն կոմիտեի ձևավորման աշխատանքներին աջակցելու միջոցներով։ Մենք նաև համագործակցում ենք այլ ոլորտներում, որտեղ պատրաստվում ենք շարունակել և ընդլայնել մեր աշխատանքը։ Այդպիսի ուղություններից մեկը զբոսաշրջության ոլորտն է, որտեղ ակտիվորեն աշխատում է Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալությունը։ Եվ օրերս ես նկատեցի մի հետաքրքիր վիճակագրություն, որտեղ նշվում էր, որ 2019 թվականին 2018-ի համեմատ 14%-ով աճել է Հայաստան այցելուների թիվը։ Ուստի սա ևս համատեղ աշխատելու համար բավականին խոստումնալից ոլորտ է։ Մյուս ոլորտը, որտեղ աշխատել ենք և շարունակելու ենք մեր աշխատանքը, ագրոբիզնեսի ոլորտն է։ Այս տարի սեպտեմբերին ես Մեղրի ում էի, հանդիպեցի որոշ ֆերմերների, որոնք մեր կողմից ստացած հավելյալ աջակցության միջոցով իրենց գործունեությունն են ծավալում։ Նրանք նշում էին, որ նաև այդ աջակցության շնորհիվ նրանց բիզնեսն ավելի շահութաբեր է, և նշում էին, որ ծավալելով այս գործունեությունը մտադիր են աշխատել և ապրել Հայաստանում։ Եվ մի վերջին նկատառում, որ ուզում եմ նշել. Վերջին մի 2 ամիսների ընթացքում ես 2 անգամ եղել եմ Մեղրիում, Վայոց ձորում, ուստի կարող եմ ասել, որ այդ ճանապարհին հաճախ եմ եղել, և դա ինձ հնարավորություն է տվել տեսնել կառավարության կողմից իրականացվող ծառայությունները, որոնք էական են քաղաքացիների համար, մասնավորապես բավականին զգալի ճանապարհաշինարարական աշխատանքներ, որոնք արագ տեմպերով առաջ են ընթանում։ Բարեփոխումները տարբեր կերպ են արտացոլվում, և այդ ճանապարհաշինարարական աշխատանքներն էլ մի օրինակ են, որոնք ցույց են տալիս, որ կառավարությունը ջանք է գործադրում այդ ուղղությամբ։ Տիկին դեսպան, դուք նշեցիք բավականին հետաքրքիր և ոգեշնչող թվեր և տեղեկատվություն ածուցեցիք, կուզեի անպայման անդրադառնայինք հակակոռուպցիոն դատարաններին և ընդհանրապես արտահերտության ոլորտում տեղի ունեցող բարեփոխումներին և ԱՄՆ-ի աջակցությանը, որովհետև խոսվում է նաև անցումային արտահերտության մասին, որտեղ ևս, եթե չեմ սխալվում, ԱՄՆ-ն աջակցություն է ցուցաբերելու Հայաստանին կամ ցուցաբերում է արդեն աջակցություն, այ ինչ է նշանակում այդ հակակոռուպցիոն դատարանները և անցումային արտահերտություն կոչվածը ինչպես ճիշտ կլինի, որ իրականացվի Հայաստանում, և ինչ աջակցություն է հենց այստեղ ցուցաբերելու ԱՄՆ-ն։ Well, with respect to our anti-corruption efforts, courts Ինչ վերաբերում է մեր հակակոռուպցիոն ջանքերին, դատարանները և կոմիտեն հիմնականում կոչված են լինելու պայքարել կառավարության բարձր օղակներում կոռուպցիայի դեմ, ապահովելու, որպիսի գործեն բարևարկության չափանիշները, և բարձրաստիճան պաշտոնյաների ներգրավվածությամբ կոռուպցիոն դրսևորումների դեպքում լինեն այն մարմինները, որոնք կսպախվեն այդ գործերով։ Մեր աշխատանքի մյուս ուղությունը ոստիկանների, դատավորների, արդարադատության ոլորտում ներկայացուցիչների համար վերապատրաստման դասընթացներն են, որոնք միտված են ապահովելու անհրաժեշտ ինստիտուցիոնալ փոփոխություններ, որոնք անհրաժեշտ են աջակցելու կառավարությանը այս օղակում գործունեությունը հաշվետու և թափանցիկ ձևով իրականացնելու տեսլականին։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը, որ ես կուզեի կանրադառնայինք անպայման, դա բացի իրավական ոլորտից, ամերիկա-հայկական հարաբերությունները ունեն նաև տնտեսական բավականին լուրջ պոտենցիալ և լուրջ կոնտեքստ։
Այ էներգետիկայի ոլորտում ունենք որոշակի ներկայություն ամերիկյան կազմակերպությունների Հայաստանում եւ էներգետիկան այն ոլորտն է, որտեղ որ Հայաստանը բավական խոցելի է հաշվի առնելով, որ միայն մի տեղից է գազը մատակարարվում Հայաստան եւ սա նաեւ քաղաքական որպես գործոն է օգտագործվում։ Այ ԱՄՆ-ն ինչ ծրագրեր ունի էներգետիկ ոլորտում հատկապես Հայաստանում։ Well, first of all, with respect to the energy market, Նախ էներգիայի շուկայում մեր շարունակական աշխատանքների ուղություններից մեկը Հայաստանի եւ Վրաստանի միջև էլեկտրաէներգիայի շուկան է։ Այստեղ մեր աշխատանքը հիմնականում կանոնակարգի շտիրույթում է, ինչը շատ կարեւոր է, քանի որ կանոնակարգի շտիրույթում արդյունավետ աշխատանքը թույլ է տալիս, որպեսզի այդ գործակցությունը առավել արդյունավետ կերպով իրականացվի։ Իհարկե Հայաստանի համար էներգիայի մեկ այլ աղբյուր է հիդրոէներգիան։ Այս ոլորտում եւս ներգրաված ենք, մասնավորապես Արարատյան դաշտավայրում զակավաճրության խնդիրը կարգավորելու, լուծելու ուղղությամբ, որպեսզի այս ռեսուրսները լավագույնս օգտագործվեն։ That water resources are used to their best potential. Դեսպան, այստեղ կուզեի մի փոքր կանգ առնեինք այն իմաստով, որ նախկին դեսպանը, ԱՄՆ Միլզը, ասում էր նրա մասին, որ էներգետիկ ոլորտը բավական հետաքրքիր է ԱՄՆ-ին եւ Ամերիկան պատրաստ է միլիարդավոր, խոսքը միլիարդավոր ապագա պոտենցիալ ներդրումների մասին է, որ կարող են լինել, բայց նա պահանջում էր կամ ասում էր, հորդորում էր հավասար պայմաններ ապահովեին այդ ոլորտում։ Արդյոք այդ պայմանները հիմա ապահովված են եւ արդյոք մենք պետք է սպասենք ամերիկյան նոր ներդրումներ այս ոլորտում։ Էներգետիկայի ոլորտում թե ընդհանուր առմամբ ներդրումների հետ կապված In energy sector, special. Էներգետիկայի ոլորտում նաև մեր կողմից դիտարկվող ուղղությունը վերականգնվող էներգետիկան, արևային քամու էներգետիկ ռեսուրսների հնարավորությունն է, եւ մենք ուրախությամբ ենք առաջմխում այս ուղղությունը ամերիկյան ընկերությունների շրջանում, դիտարկվելու որպես հնարավոր ներդրումային ուղղություն, բայց այս պահին ներդրումային հնարավորությունների համար սա դեռ վաղ փուլերում է ամերիկյան կազմակերպությունների համար։ Սակայն կցանկանայի գծել, որ ամերիկյան կոնտուր գլոբալ ընկերությունը հիդրոկայանների հիդրոէներգետիկայի ոլորտում այստեղ ներգրաված է։ Սա ամերիկյան ամենախոշոր ներդրումն է Հայաստանում։ Ես սեպտեմբերին այցելեցի Տաթևի հիդրոէլեկտրակայան, տպավորված էի այդ բարձրակարգ թիմով։ Ուստի կարծում եմ, հիդրոէներգետիկայի ոլորտում կարող են հեռանկարներ լինել ամերիկյան ընկերությունների համար, քանի որ կոնտուր գլոբալն արդեն իսկ դրա օրինակն է։ Այսինքն դեռևս մենք չենք կարող ասել, որ կան կոնկրետ ծրագրեր եւ ինվեստիցիոն պրոյեկտներ էներգետիկ ոլորտում։ Ընդհանրեն այն, ինչի մասին խոսեցինք։ Ինչպես դուք նշեցիք, Հայաստանի եւ Վրաստանի միջև էներգետիկ համագործակցության մասին, որ Ամերիկան աջակցում է նաեւ որոշակի գործողություններ է կատարում այս ոլորտում, բայց նաեւ շատ կարեւոր է Հայաստանի համար էներգետիկ առումով Իրանի հետ համագործակցությունը, եւ մենք գիտենք Իրանի եւ Ամերիկայի միջև սպეციფიկ հարաբերությունները, որոնք որ զսպող գործոն են Հայաստան-Իրան համագործակցության տեսանկյունից, բայց Իրանը նաեւ շատ կարեւոր է Հայաստանի համար էներգետիկ ոլորտում հատկապես դիվերսիֆիկացիայի տեսանկյունից եւ կախվածության նվազման տեսանկյունից։ Այ ինչպես եք դուք վերաբերվում, ինչպես է ԱՄՆ-ն վերաբերվում Հայաստան-Իրան, ուրեմն հարաբերություններին, հատկապես Հայաստան-Իրան համագործակցության էներգետիկ ոլորտում, եւ արդյոք ԱՄՆ-ն հասկանում են Իրանի կարեւորությունը այս ոլորտում Հայաստանի համար։ So we understand very clearly Մենք հստակ հասկանում ենք Իրանի նշանակությունը Հայաստանի համար, քանի որ Իրանը Հայաստանի երկու բաց սահմաններից մեկն է հանդիսանում։ Մենք նաև ըմբռնումով ենք մոտենում գազի եւ էլեկտրաէներգիայի փոխանակումներին, որոնք տեղի է ունենում Իրանի եւ Հայաստանի միջև։ Իրանի հետ կապված մեր հիմնական մտահոգությունները ոչ թե օրինական առևտրային հարաբերություններին են վերաբերում, այլ այն հարցերին, որոնք վերաբերում են Իրանի կողմից ահաբեկչական միավորումներին պետական մակարդակով աջակցություն ցուցաբերելուն։ Եվ սա շատ կոնկրետ եւ թիրախավորված ուղություն է։ Իսկ այդ ուղությունից դուրս առևտրային եւ այլ հարաբերությունների հարցում մենք որևէ խնդիր չունենք։ Հետաքրքիր է, այսինքն եթե Հայաստանի Հանրապետությունը եւ Իրանի Հանրապետությունը կամ գործարարները տնտեսության եւ ֆինանսների ոլորտում online-ն իրենց հարաբերությունները, դա մեծ խնդիր չի Ամերիկայի համար, օրինական հարաբերությունները։ No, not at all. Our concern is
Բոլորովին ոչ։ Մեր մտահոգությունը Իրանի հետ կապված որոշ դեպքերում մի քանի առանցքային պետական կառույցներին է առնչվում։ Պետական մակարդակով գործող կառույցներ եւ նրանց կապերը ահաբեկչական գործողությունների հետ։ Դրանից այն կողմ, ինչ վերաբերում է Իրան-Հայաստան հարաբերություններին, առևտրային հարաբերություններին, մենք ըմբռնումով ենք մոտենում դրան։ Այդ դեպքում ինչպես կմեկնաբանենք այն, որ երկու կազմակերպություն, եթե չեմ սխալվում, կան հայկական, որոնք Իրանի հետ համագործակցում են առևտրային ոլորտում, իրենք այդպես են ասում, եւ իրենք ներառվել էին Ամերիկայի ֆինանսների նախարարության ուրեմն պատժամիջոցների ցուցակում։ I don't know that I want to go into a lot of detail. Ես կոնկրետ այս երկու ընկերությունների հետ կապված շատ մանրամասների չեմ ուզում անդրադառնալ։ Ուղղակի ուզում եմ նշել, որ Միացյալ Նահանգների, Գանձապետարանի կամ Ֆինանսների նախարարության կողմից այդ ցուցակում որևէ կառույց ներառելուց առաջ շատ մանրակրկիտ փաստերի ունեցած կապերի ստուգումներ են կատարվում, եւ այդ ցուցակում ներառվելու գործընթացը շատ մանրակրկիտ գործընթաց է։ Շնորհակալություն։ Հաջորդ խնդիրը կամ հարցը, որին ուզում եմ անդրադառնանք, դինեսպան, դա Ամերիկայի երկրորդ կամ ամերիկյան կամ արևմտյան երկրորդ մեծ ինվեստիցիոն ծրագրի մասին է, որը որ կարծես թե արգելակված է կամ կանգնած է, հա, խոսքը ամուսարի, ուրեմն ներդրումային ծրագրի մասին է, հանքի շահագործման հեռանկարների մասին է, որոնք բավականին հիմա մութ են, այսպես ասած, կամ ուրեմն դեռ ապագան հայտնի չէ, ինչի կարող է բերել։ Այ ինչպես են Ամերիկայում վերաբերվում կամ ԱՄՆ կառավարությունը կամ դուք նայում այս խնդրին, արդյոք երկարաձգվում է այս ձգձգումը, քննարկում եք այս հարցը Հայաստանի իշխանությունների հետ, ինչ մեսեջ է քղում Հայաստանի իշխանություններին։ Well, the main message that I have been Հիմնական ուղերձ այս գործընթացի հետ կապված, որ ես ներկայացրել ու քննարկել եմ կառավարության հետ այստեղ աշխատանքը սկսելուն պես, այն է, որ անչափ կարևոր է արդարացի մոտեցումը Լիդիանի ամուսարի նախագծի հետ կապված։ Ես նաև շեշտադրում եմ թափանցիկ եւ կանխատեսելի կանոններ ունենալու եւ որոշումների կայացման կանխատեսելի գործընթացի անհրաժեշտությունը, որովհետեւ ի վերջո սրանք այն իրավիճակներն են, որոնց ուշի ուշով հետևելու են օտարերկրացի ներդրողները։ Իմանալու թե ինչպես են վերաբերվում օտարերկրյա ներդրողներին երկրում, թափանցիկության եւ արդարացի վերաբերմունքի առումով։ They're going to watch how is a foreign investor treated, is that investor treated. Ինչ-որ բան հենց այս կոնտեքստում է հարցը, արդյոք ամուսարի ծրագրի այս վիճակում մնալը եւ անորոշությունը ծրագրի շուրջ բացական է ազդում նույն արևմտյան պոտենցիալ ներդրողների տրամադրությունների վրա Հայաստանում ներդրումներ կատարելու տեսանկյունից։ Well, as I said, I think it is certainly a Անշուշտ, սա մի օրինակ է, որը ներդրողների ուշադրության կենտրոնում կլինի, եւ նրանք Հայաստանի վերաբերյալ իրենց ներդրումային որոշումները կայացնելիս դա բնականաբար հաշվի կառնեն։ Դինեսպան, հաջորդ հարցը էլի ինչ որ չափով Ամերիկային է վերաբերում, Ամերիկայի գուցե շահերին է նաեւ վերաբերում, դա վերջերս ռուսական մամուլում, նաև հայկական մամուլում բավականին ակտիվորեն քննարկվող բիոլաբորատորիաների մասին է, կենսաբանական լաբորատորիաների, որոնք որ վերազինվել են ամերիկյան ներդրումների միջոցով, ամերիկյան, ասում են, Պենտագոնն է ֆինանսավորել կամ Պեդդեպն է ֆինանսավորել, չգիտեմ, բայց ամերիկյան ներդրումների հաշվին է դա տեղի ունեցել ներդրումների միջոցով, եւ Ռուսաստանը այստեղ որոշակի խնդիրներ է տեսնում, եւ վերջերս Լավրովի այցի ժամանակ, պարոն Լավրովի այցի ժամանակ նարգեց այն հարցը, որ Հայաստանը եւ Ռուսաստանը ուրեմն մեմորանդում են ստորագրելու հուշագիր, որպիսի ռուսաստանցի փորձագետները մուտք ունենան այդ լաբորատորիաներ եւ տեսնեն, թե այնտեղ ինչ է կատարվում։ Ինչպես եք դուք վերաբերվում այս հարցին, ինչպես են ԱՄՆ-ից նայում այս խնդրին։ Well, we're very proud of the cooperation. Մենք հպարտ ենք 2008-ից ի վեր Հայաստանի կառավարության հետ ունեցած մեր համագործակցությամբ բիոլոգիական անվտանգության ոլորտում, եւ այդ լաբորատորիաները հայկական են, ղեկավարվում են հայ մասնագետների կողմից եւ գտնվում հայկական իշխանությունների վերահսկողության տակ։ Մենք այս համագործակցության հարցերում շատ թափանցիկ ենք եղել։ Հայաստանը որպես ինքնիշխան պետություն, ինքնիշխան կառավարություն կարող է ինքը տնորինել այս լաբորատորիաների հետ կապված ցանկացած աշխատանք։ Ինչպես Հայաստանի հասարակությունը, ընդհանրապես նաև հայկական սփյուռքը
բավական հետաքրքրված եւ ձեւով հետեւում է թե ինչ է կատարվում Ամերիկայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այս պահին կոնգրեսի վերին պալատում, սենատում, ցեղասպանության բանաձևի քննարկումների հետ կապված, եւ մենք այսօր տեղեկացանք, որ բանաձևը արգելափակվել է սենատորներից մեկի կողմից։ Այ ինչպես է, ինչպես դուք կմեկնաբանեիք սա, ինչու կոնգրեսում այն ընդունվեց, իսկ սենատում այն արգելափակվեց, արդյոք սա պայմանավորված է Էրդողանի այցով Ամերիկա եւ Ամերիկա Թուրքական հարաբերություններով։ Well, first of all, let me just Նախ եւ առաջ ասեմ, որ ցեղասպանության այս բանաձևի ընդունման կարեւորության մասին շատ ու շատ հայերեն ինձ ասել, եւ ես հարգում եմ ու հասկանում դա։ Սակայն, ինչպես նշեցի, դեսպանի պաշտոնում հաստատվելու լուսումների ժամանակ, նաեւ հետագայում ինձ ուղված հարցերին արձագանքելիս նշել եմ, որ Միացյալ Նահանգների վարչակազմերը, ներկայիս վարչակազմը եւ նախկին վարչակազմերը ընդունում են այս պատմական փաստերը։ 1915 թվականին տեղի ունեցած այդ վայրագություններն ու սպանդը որպես 20-րդ դարի ամենասարսափելի Սապելի վատ հարագույն ողբերգություններից։ Եվ այդ հայտարարությունն արվում է ամեն տարի ոգեկոչման օրը, որպիսի չմոռանանք, եւ դա արվում է անկախ այլ երկրների, այդ թվում Թուրքիայի հետ մեր ունեցած հարաբերությունների համատեքստից։ Հարց հետեւյալն է, դինեսման ես եւս մեկ անգամ կրկնեմ, արդյոք սենատում դադարեցնելը գործընթացի ընդունման պայմանավորված էր Էրդողանի այցով եւ կառավարությունը չուզեց սրել հարաբերությունները Թուրքիայի հետ։ Well, Congress is an independent branch of government. Կոնգրեսը իշխանության անկախ ճյուղ է եւ կայացնում է իր որոշումները։ Ուստի ես չեմ կարող ասել, թե ինչ նկատառումներից ելնելով է նման քայլը կատարվել։ Սակայն կնշեի, որ այս գործընթացը դեռ ընթացքի մեջ է եւ կարծում եմ, մենք պետք է սպասենք եւ շարունակենք հետեւել, թե ուր է այն ընթանում։ The process goes in Congress. Շնորհակալություն Տիգին Դեսպան հետաքրքիր զրույցի համար։ Մեր հյուրը Հայաստանում ԱՄՆ դեսպան Լին Թրեյսին էր։ Շնորհակալություն եւս մեկ անգամ։